Հանս փոթորիկը հարվածել է Եվրոպային, գարնանային խաղաղ լանդշաֆտներն արագորեն վերածելով տարերային աղետի գոտիների։ Ռուս օդերևութաբանները սպառել են ողջ բառապաշարը, ջերմաստիճանային ռեկորդների ալիքը նկարագրելիս։ Ուղևորները 8 ժամ անցկացրել են ինքնաթիռում առանց սննդի եւ ջրի։ Միջազգային թռիչքները խաթարվել են Նոր Զելանդիայում տեղացած վերջին տասնամյակների ամենահզոր ամպրոպի պատճառով։ Դիտեք ապրիլի 16-ից 22-ը տեղի ունեցած կլիմայական իրադարձությունների ամբողջական ակնարկը, իմանալու համար, թե ինչ թաքնված սպառնալիք են մատնանշում այս իրադարձությունները, բայց որի մասին գրեթե ոչ ոք չի խոսում։ Փոթորիկ Հանս։ Ապրիլի 15-ին Արևմտյան Եվրոպային պատուհասած Հանս փոթորիկը ուղեկցվել է հորդառատ անձրևներով, փոթորկոտ քամիներով, ջրհեղեղներով եւ ձյան տեղումներով։ Փոթորկից ամենաշատը տուժել է Իտալիայի Պիեմոնտ շրջանը, ինչի արդյունքում արտակարգ դրություն է հայտարարվել։ Նախնական հաշվարկներով վնասը կազմում է տասնյակ միլիոն եվրո։ Ընդամենը 48 ժամվա ընթացքում այստեղ տեղացել են մինչև 500 մմ տեղումներ, ինչը ռեկորդային է տարածաշրջանի համար։ Թուրին քաղաքում տղամարդը խեղդվել է սեփական տանը։ Պիեմոնտում գրանցվել է առնվազն 500 սողանք, ինչը հանգեցրել է մի քանի բնակավայրերի մեկուսացման։ Վենետո մարզում ողբերգություն է տեղի ունեցել։ Հայր եւ որդի մահացել են, երբ նրանց մեքենան ընկել է կամրջի վրա գոյացած փոսը եւ քշվել արագընթաց հոսանքով։ Վալե դ'աոստա շրջանում ավելի քան 7000 տուն մնացել է առանց էլեկտրականության։ Ֆրանսիական Ալպերում ձնահյուսեր են առաջացել առատ ձյան պատճառով։ Նրանցից մեկը մեկ մարդու կյանք է խլել։ Հայտնի լեռնային հանգստավայր Տիկնեսում ձյան ծածկույթը ընդամենը մի քանի ժամում հասել է 120 սանտիմետրի։ Ձյան ծանրության տակ ծառեր են ընկել, փակելով ճանապարհները եւ վնասելով էլեկտրահաղորդման գծերը։ Ընդհանուր առմամբ առանց էլեկտրականության է մնացել 5400 տուն։ Շվեյցարիայում նման ուժգնության ձյունը հանգեցրել է տրանսպորտային համակարգի խափանման։ Խցանվել են ինչպես ճանապարհները, այնպես էլ երկաթուղիները, բազմաթիվ բնակավայրեր մնացել են առանց էլեկտրականության։ Հայտնի լեռնադահուկային հանգստավայր Ցերմաթում արտակարգ դրություն է հայտարարվել։ Ստեղծվել են նաև շտապ օգնության կետեր։ Ըստ ԶԼՄ-ների, Վալեի կենտրոնական հատվածում ապրիլին նման ձյուն չի նկատվել 1976 թվականից ի վեր։ Լեհաստան։ Ապրիլի 18-ին հզոր փոթորիկը հարվածեց Լեհաստանին, բերելով ուժեղ քամի, հորդառատ անձրև եւ կարկուտ։ Ամենամեծ վնասը գրանցվել է Ենթակարպատյան եւ Լյուբլինյան ոևոդություններում։ Աղետի պատճառով կեղտաջրերի հոսքերը հեղեղել են փողոցներն ու տները, պոկել տանիքները, տապալել ծառերը։ Արդյունքում վնասվել են մեքենաներ, հոսանքազրկվել են որոշ տարածքներ։ Փրկարար ծառայությունները ստիպված են եղել արձագանքել գրեթե 700 զանգի։ Պուլավի քաղաքում փոթորկի պատճառով գնացքների երթևեկությունն ամբողջությամբ դադարեցվել է։ Տարնոգրոդ քաղաքում հզոր կարկուտը ընդամենը մի քանի րոպեում մեծ վնաս է հասցրել գյուղատնտեսությանը։ Ըստ ֆերմերների, վնասը կազմել է բերքի մինչև 100%։ Ամենաշատը տուժել են ռապսի ցանքատարածությունները, սև հաղարջի, ազնվամորու եւ երիտասարդ պտղատու ծառերի հետ միասին։ Քաղաքի քաղաքապետը իրադարձությունն անվանել է ողբերգություն գյուղատնտեսության ոլորտի համար եւ ընդգծել, որ աղետի մասշտաբները բոլորովին անսպասելի են։ Ռուսաստան։ Ձմեռը հանկարծ վերադարձավ Սիբիր։ Անոմալ տաք ժամանակաշրջանից հետո հետևեց ջերմաստիճանի կտրուկ անկում, բերելով բուք, ձնաբուք եւ փոթորկոտ ուժգին քամիներ։ Ամենահզոր հարվածը կրել է Նովոսիբիրսկի մարզը, ապրիլի 19-ին հզոր ձնաբուքը վրա է հասել տարածաշրջանին, արդյունքում ճանապարհները պատվել են մերկասառույցով, տեսանելիությունը հասել է մոտ 0-ի։ Նովոսիբիրսկում քամին տապալել է ծառերը, պոկել է շենքերի տանիքներն ու երեսպատումը։ Ծառի ընկնելու հետևանքով մի կին է մահացել։ Կեմերովոյի մարզում հանգստյան օրերը կտրուկ ցուրտ են բերել, ջերմաստիճանը իջավ մինչև -10 աստիճան Ցելսիուսի, իսկ ճանապարհները նմանվել են ձմեռային պայմանների։ Տոմսկի մարզի որոշ շրջաններում ձյան ծածկույթը հասել է մինչև 30 սանտիմետրի։ Սա լուրջ խնդիրներ է ստեղծել վարորդների համար, ովքեր արդեն ձմեռային անվադողերից անցել են ամառայինի։ Ալթայի երկրամասում քամու պոռթկումները հասել են վայրկյանում 30 մետրի։ Բարնաուլում ապրիլի 20-ի երեկոյան սկսված հորդառատ անձրևը հաջորդ օրը ջրհեղեղներ է առաջացրել փողոցներում եւ հանգեցրել 10 բալանոց զանգվածային խցանումների։ Ընդամենը մեկ օրվա ընթացքում Բարնաուլում ընկել է տեղումների 1 ամսվա նորման։ Քաղաքում փոթորկի ժամանակ քամին թափել է ցեմենտի բեկորները տանիքից, ինչի հետևանքով մի աղջիկ է վիրավորվել։ Երեխան գլխի լուրջ վնասվածքներ է ստացել։ Ապրիլի 21-ին առատ ձյունը եւ քամին հոսանքազրկումներ են առաջացրել Տուվայի հանրապետությունում։ Գրեթե 200 տրանսֆորմատորային ենթակայաններ անջատվել են, հատկապես մեծ վնաս է կրել Կզլ քաղաքը։ Դաղստանի հանրապետությունը տուժել է ուժգին անձրևների եւ ձյան տեղումների պատճառով։ Տարերկը պատճառել է մեծ ավերածություններ, քանդված ճանապարհներ, լեռնային սողանքներ, տապալված ծառեր եւ բարձր ձնակույտեր։ 7 շրջաններում արտակարգ դրություն է հայտարարվել։ Հանրապետությունում 160 000 բնակիչ մնացել է առանց էլեկտրամատակարարման։
Մախաչկալայում 2 օրվա ընթացքում տեղումների քանակը կազմել է 73 մմ, ինչը գրեթե 4 անգամ գերազանցում է ամբողջ ապրիլ ամսվա նորման։ Նման տարերային աղետներ տարածաշրջանում վերջին անգամ գրանցվել են ավելի քան 1 դար առաջ, 1911 թվականին։ Քաղաքի մի քանի հատվածներում ջրամատակարարումը խափանվել է կոյուղու աղտոտվածության պատճառով։ Լեռներում տեղացել է մինչև 1 մետր ձյուն, արգելափակելով տասնյակ բնակավայրեր։ Դոկուսպարինսկի շրջանում փրկվել են 2 հովիվներ եւ մոտ 100 գլուխանասուն, որոնք 2 օր կտրված են եղել արտաքին աշխարհից։ Այն, ինչ տեսնում եք էկրանին, անցյալ ամառվա արխիվային տվյալներ չեն, այլ այս գարնան կեսի իրական տվյալները։ Ապրիլին Ռուսաստանի եվրոպական մասի որոշ հատվածներում ջերմաստիճանը սովորականից բարձր է եղել 15-ից 20 աստիճանով։ Ռուսական հիդրոթերապևտաբանության կենտրոնի ղեկավարի խոսքով, ապրիլին նման անոմալիաներ գրանցվել են առաջին անգամ։ Մոսկվայում 5 օր անընդմեջ գրանցվել են օրական ամենաբարձր ջերմաստիճանային ռեկորդները։ Ցերեկը քաղաքում շոկ էր, ինչպես հուլիսին, երբ ջերմաստիճանը բարձրացավ մինչև +26 աստիճան Ցելսիուս, ինչը աննախադեպ էր վերջին 100 տարիների ընթացքում։ Կազանում ապրիլի 21-ին գիշերային ջերմաստիճանն այնքան բարձր է եղել, որ գերազանցել է անգամ ամառվա գիշերային արժեքները։ Բնությունը նույնպես արձագանքում է անոմալ շոկին։ Մայիսյան բզեզները հայտնվել են ապրիլին, իսկ բույսերի մոտ սկսվել է ոչ սեզոնային վաղ եւ բուռն աճ։ Նոր Զելանդիա։ Ապրիլի 17-ի գիշերը թամ ցիկլոնը հարվածեց Նոր Զելանդիայի հյուսիսային կղզուն, բերելով կործանարար անձրևներ եւ ուժգին փոթորկոտ քամիներ։ Ամենաշատը տուժել է Օքլենդը, տարածաշրջանի ամենամեծ քաղաքը։ Աղետը վրա հասավ անսպասելի, պաշտոնական նախազգուշացումը հայտնվեց վատ եղանակի սկսվելուց ընդամենը 1 ժամ անց, երբ փողոցներն արդեն վերածվեցին գետերի, իսկ տասնյակ հազարավոր բնակիչներ մնացին առանց էլեկտրականության։ Օդերևութաբանները ուշացումը բացատրեցին կանխատեսման դժվարությամբ, ամպրոպի բջիջներից եւ ոչ մեկը վտանգավոր տեսք չուներ, բայց նրանք հետևեցին մեկը մյուսի հետևից, ստեղծելով կոնվեյերի էֆեկտ, որը հանգեցրեց նման հզոր երևույթի։ Փոթորիկն ուղեկցվել է վերջին տասնամյակների ամենահզոր ամպրոպներից մեկով։ Գիշերվա ընթացքում Օքլենդում գրանցվել է կայծակի մոտ 750 հարված։ Նույնիսկ նրանք, ովքեր ամբողջ կյանքում ապրել են այստեղ, պատմել են, որ երբեք նման բան չեն տեսել։ Ամպրոպը լրջորեն խախտել է օդային հաղորդակցությունը։ Մի քանի միջազգային չվերթներ շտապ վայրեջք են կատարել մոտակա Համիլթոն քաղաքում, սակայն մաքսատան բացակայության պատճառով ուղևորները չեն կարողացել լքել ինքնաթիռները։ Մարդիկ ստիպված են եղել 8 ժամ մնալ օդանավի մեջ, առանց սննդի եւ ջրի, մինչև խնդիրը լուծվի։ Լրջորեն տուժել է նաև Նորթլենդ շրջանը, որտեղ փոթորիկը տապալել է ծառերը եւ վնասել էլեկտրահաղորդման գծերը, բնակիչներին թողնելով առանց բջջային կապի եւ լույսի։ Պակիստան։ Ապրիլի 16-ին հորդառատ անձրևներով եւ ամպրոպներով ուղեկցվող ուժեղ փոթորիկը հասավ Պակիստանի հյուսիս։ 2 օրվա ընթացքում վատ եղանակի պատճառով առնվազն 9 մարդ է զոհվել։ Երկրի մայրաքաղաք Իսլամաբադում տներն ու շուկաները հեղեղվել են աղբով, որը փողոցներով ցրել է ուժեղ քամին։ Տեղատարապ անձրևները ծանրաբեռնել են քաղաքի դրենաժային համակարգը, առաջացնելով հանկարծակի ջրհեղեղներ։ Գոլֆի գնդակի չափի կարկուտը ջարդել է բազմաթիվ մեքենաներ եւ վնասել արևային վահանակները։ Տարերքից տուժել է Հարավային Ասիայի խոշորագույն Ֆեյսալի մզկիթի տանիքը։ Մայրաքաղաքի էներգահամակարգը նույնպես հարվածի տակ է հայտնվել։ Ընկած հենարանների եւ լարերի կտրվելու պատճառով մի շարք շրջաններ հոսանքազրկվել են։ Ջրհեղեղները կաթվածահար են արել միջազգային ասիական ավտոճանապարհային ցանցի մաս կազմող Փեշավար Տորքամ մայրուղու երթևեկությունը։ Չարսադա շրջանում հորդառատ անձրևը եւ կարկուտը վնասել են ցորենի, ծխախոտի, բանջարեղենի բերքը եւ պտղատու այգիները։ ԱՄՆ-ը վերապրել է ավերիչ փոթորիկների հերթական շարքը։ Առաջին ալիքը ապրիլի 17-ին հարվածեց մեծ հարթավայրերին։ Նեբրասկայի արևելքում կատաղի քամի ժամում ավելի քան 80 մղոն արագությամբ փոշու եւ բեկորների ամպեր է բարձրացրել օդ, Սկայլեր եւ Յորք քաղաքները բառացիորեն պատվել են խեղդող շագանակագույն փոշով։ Տեսանելիությունը կտրուկ վատացել է եւ ճանապարհներով երթևեկելը չափազանց վտանգավոր է դարձել։ Առնվազն 15 տորնադո է հարվածել Այովա եւ Նեբրասկա նահանգներին։ Նրանցից մեկին, որն անցել է Նեբրասկայի Օմահա քաղաքից հյուսիս, ժամում մինչև 140 մղոն քամու արագությամբ, շնորհվել է EF3 կատեգորիա։ Փոթորիկն ուղեկցվել է խոշոր կարկուտով։ Նեբրասկա նահանգի Ֆրիմոնտ քաղաքում 7 սանտիմետրանոց սառցաբեկորները կոտրել են շենքերի ճակատներն ու պատուհանները եւ վնասել ավտոմեքենաները, իսկ Այովայի բնակիչները ականատես են եղել ավելի քան 10 սանտիմետր կարկուտի։ Ապրիլին կարկուտային փոթորիկները մեծ հարթավայրերի համար հազվադեպ չեն, բայց այս անգամ տարերքը դուրս է եկել սովորական շրջանակներից։ Նման խոշոր կարկուտ այստեղ չեն տեսել արդեն մի քանի տարի, իսկ փոթորկոտ քամու հետ համատեղ այն լուրջ ավերածությունների պատճառ է դարձել։ Ապրիլի 19-ին փոթորիկը տեղափոխվեց հարավ, իր հետ բերելով ավերածություններ եւ զոհեր։
Օկլահոմայում առաջին կարգի տորնադոն ավերել է տներ Սպոլդինգ քաղաքում, 1 մարդ զոհվել է, և 2-ը վիրավորվել են, իսկ այդ քաղաքին ընդամենը 1 ամսվա ընթացքում երկրորդ անգամ հարվածել է տորնադոն։ Մուր քաղաքում ջրհեղեղը մեքենա է քշել։ Մահացել են կինն ու նրա 12-ամյա որդին։ Եվս 2 հոգի, մայրն ու նրա 7-ամյա դուստրը, Լեոնարդում ջրհեղեղի զոհ են դարձել։ Արկանզասում տարերքն իրենից հետո թողել է վնասված տներ, էլեկտրականության ընդհատումներ և տապալված ծառեր։ Այն ամենն, ինչ դուք տեսաք, այսպերկի միայն գագաթն էր։ Իրական սպառնալիքը թաքնված է երկրի խորքում։ Իսկ դրա ամենավտանգավոր դրսևորումը Սիբիրի տակ բարձրացող մագմատիկ փետուրն է, որն առանց վերահսկելի գազազերծման կարող է ճեղքել երկրակեղևը, և այս դեպքում ոչ միայն Ռուսաստանում, այլև մոլորակի մեծ մասում մարդիկ չեն կարողանա շարունակել ապրել։ Եվ սա արդեն մեկ երկրի խնդիրը չէ, դա մարտահրավեր է ողջ մարդկության համար։ Ցանկացած ողջամիտ մարդ, ով կարդացել է Սիբիրում մագմատիկ փետուրի բեկման սպառնալիքի և այս խնդրի լուծման ուղիների մասին զեկույցը, հասկանում է, թե ինչ վտանգավոր իրավիճակում ենք մենք հայտնվել։ Բայց առայժմ այս թեման մնում է անբավարար լուսաբանված։ Քանի դեռ համաշխարհային առաջնորդները, պետությունների ղեկավարները, կրոնական և հասարակական գործիչները ծանոթ չեն այս տեղեկատվությանը և չեն գիտակցում սպառնալիքի մասշտաբները, մենք բաց ենք թողնում ժամանակն ու հնարավորությունը կենսական գործողություններ իրականացնելու համար։ Նախաձեռնությունը պետք է բխի մարդկանցից։ Նրանցից, ում համար մեկ չէ։ Որպեսզի հենց մարդիկ պահանջեն լուծել այս խնդիրը։ Մենք չենք կարող պատասխանատվության ողջ բեռը դնել միայն մի քանի համաշխարհային առաջնորդների վրա։ Մենք բոլորս պետք է գործենք միասին։ Կարևոր է այս տեղեկատվությունը տարածել ամենուր, բոլոր մակարդակներում, մոլորակի բոլոր անկյուններում։ Նման իրավիճակում ջայլամի դիրքորոշում գրավելը ոչ միայն միամտություն է, այլև վտանգավոր է։